Հայր մեր քո եկեսցե արքայություն քո եղիցին կամք քո որպես հերկինս եւ հերկրի ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողուկ մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկեաս մեզի չարեզի քո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն Իմաստություն հոր Հիսուս, տուր ինձ իմաստությունս բարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջի քո համենայն ժամ։ Ի չար խորհրդոց, ի բանից եւ ի գործոց փրկյազիս եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն։ Համեցեք։ Մեկ երկու րոպե սպասենք, հա, ուշացողներ եթե լինեն, միանան մեզ։ Տեր հայր, բանը, կարակորտնեքը ինչ հա իրանից խորհրդանշում։ Հիմա կասեմ։ Թե դի վերջում սպասենք հարցերը։ Յուղ օրհնելու մասին ես դու հարցնում, ավակ 5 շաբթի օրը, որ այս տարի ապրիլի 1-ին, չէ՞, մեկն է 5 շաբթի, ապրիլի 1-ն է, կարծեմ 5 շաբթի լինում, ավակ 5 շաբթի օրը եկեղեցիներում, կոնկրետ Երևանի եկեղեցիներում ժամը 4-ին է ոտնլվայի կարգը տեղի ունենալու եւ որի ընթացքում նաեւ օրհնվում է յուղը կամ կարագը եւ դա բաշխվում է մարդկանց իբրև օրհնված յուղ դա խորհրդանշում է այն յուղը որով որ Քրիստոս օծեցին Քրիստոսի օծության այն յուղը որով որ Քրիստոսին օծեց այն կինը հիշում եք ավետարանի այդ պատմությունը երբ որ Քրիստոս ընթրիքի ժամանակ նստած մի կին մոտեցավ անուշահոտ յուղ լցրեց Քրիստոսի գլխին եւ օծեց Տիրոջը այս օրհնության յուղն է խորհրդանշում, որով որ նաև այդ յուղով օրհնվում են այն երեխաները, որոնց ոտներն են, այդ ովքեր որ մասնակցում են ոտնլվայի արարողությանը ավակ 5 շաբթի օրը։ Չեն բաժանում եք։ Նաև բաժանում են, այո։ Փոքրսած բաները փոքրիկներով հա բաժանում։ Դե փոքրիկ այսպես մասերի ենք բաժանում եւ բնականաբար դրա խորհուրդը ավելի շատ ոչ թե այդ յուղով անպայման տանել, կերակուրներ պատրաստելն է, այլ ընդհանրապես որպես օրհնված յուղ տանը օգտագործելը եւ այդ օրհնությանը հաղորդ դառնալը։ Լավ, մենք Գործք առաքելոցի 19-րդ գլուխն ենք հասել, որ պիտի ընթերցենք 19-րդ գլխում նախ պատմվում է, թե Պողոսը ինչպես Եփեսոսում իր քարոզչությունը իրականացրեց եւ որտեղ որ հաստատեց նաեւ Քրիստոսի եկեղեցին։ Մինչ Ապողոսը Կորինթոսում էր, Պողոսը շրջեց վերին կողմերում եւ իջավ Եփեսոս ու այնտեղ մի քանի աշակերտներ գտնելով նրանց հարցրեց. երբ հավատացիք Սուրբ Հոգին ընդունեցիք, նրանք պատասխանեցին. մենք չենք էլ լսել, որ Սուրբ Հոգի կա։ Պողոսն ասաց, ուրեմն ինչով մկրտվեցիք, նրանք ասացին Հովանեսի մկրտությամբ, եւ Պողոսն ասաց, Հովանեսը ժողովրդին քարոզում էր ապաշխարության մկրտությունը եւ ասում, որ նրան թող հավատան, ով գալու է իրենից հետո, այսինքն Հիսուս Քրիստոսին։ Այս լսելուն պես մկրտվեցին Տեր Հիսուսի անունով, եւ երբ Պողոսը նրանց վրա ձեռք դրեց, Սուրբ Հոգին իջավ նրանց վրա, լեզուներ էին խոսում եւ մարգարեանում, նրանք ամենքը շուրջ 12 հոգի էին։ Ժողովարան մտնելով Պողոսը 3 ամիս համարձակ խոսում էր քարոզում եւ Աստծո արքայության մասին համոզում նրանց։ Իսկ երբ ոմանք բազմության առաջ վարկաբեկելով Տիրոջ ճանապարհը խստասրտությամբ չհամոզվեցին եւ ընդդիմացան, նրանցից բաժանվելով աշակերտներին զատեց եւ ամեն օր խոսում էր Տյուրան անունով մեկի դպրոցում։ Սա տևեց 2 տարի, այնպես որ Ասիայի թե հրեա եւ թե հեթանոց բնակիչները լսեցին Տիրոջ խոսքը։
Աստված ոչ պակաս գործեր էր անում Պողոսի միջոցով, մինչև իսկ նրա քրտինքը չորացրած թաշկինակներ կամ վարշամակներ էին տանում հիվանդների մոտ, եւ ախտերը հեռանում էին նրանցից ու չար ոգիները դուրս գալիս նրանց միջից։ Եվ ահա շրջիկ հրեաներից ոմանք, որ երդվեցնողներ էին, հանդգնեցին Տեր Հիսուսի անունը կանչել չար ոգիներ ունեցողների վրա, ասելով. երդվեցնում եմ ձեզ Հիսուսով, որի մասին քարոզում է Պողոսը։ Այս անողները ոմն Սկևոս հրեա քահանայապետի 7 որդիներն էին, սակայն չար ոգին պատասխանեց ու նրանց ասաց. Հիսուսին գիտեմ եւ Պողոսին ճանաչում եմ, բայց դուք ով եք։ Եվ այն մարդը, որի մեջ չար ոգի կար, վազեց նրանց վրա եւ երկուսին էլ բռնելով գետին զարկեց նրանց, այնպես որ նրանք մերկ ու վիրավոր փախան այդ տնից։ Եվ այս բանը հայտնի դարձավ Եփեսոսում բնակվող բոլոր հրեաներին եւ հեթանոսներին։ Նրանց բոլորի մեջ ահ ընկավ եւ փառավորում էին Տեր Հիսուսի անունը։ Հավատացյալներից շատերը գալիս խոստովանում ու պատմում էին իրենց արարքները։ Կախարդությամբ զբաղվողներից շատերը բերում էին իրենց գրքերը եւ բոլորի առաջ այրում, նրանց գինը հաշվեցին եւ գտան, որ 50,000 արծաթ դահեկան էր։ Եվ այսպես որ օրեցօր Աստծո խոսքն աճում էր եւ զորանում, բայց երբ այս ամենը կատարվեց, Պողոսը մտադրվեց շրջել Մակեդոնիայով եւ Աքայիայով եւ գալ Երուսաղեմ։ Ասում էր իմ այնտեղ գնալուց հետո ես պետք է Հռոմն էլ տեսնեմ։ Իրեն ծառայող ուղեկիցներից երկուսին, Տիմոթեոսին եւ Երաստոսին ուղարկեց Մակեդոնիա, իսկ ինքը որոշ ժամանակ մնաց Ասիայի նահանգում։ Առաջին այս դրվագում, որ քիչ առաջ ես ընթերցեցի, 1-2 այսպես կարևոր իրադարձություններ են նկարագրվում։ Նախ եւ առաջ խոսենք Հովհաննեսի մկրտության մասին, եթե լսեցիք, այստեղ Պողոսը հարցնում է Եփեսոսում մարդկանց, ովքեր որ մկրտվել էին, ասում է դուք երբ որ մկրտվեցիք Սուրբ Հոգին ստացաք, մարդիկ ասում են մենք չենք լսել Սուրբ Հոգու մասին։ Մենք ասում են ինչ մկրտությամբ, ասում է Հովհաննեսի մկրտությամբ մենք մկրտվեցինք։ Ես գուցե էլի առիթ ունեցել եմ այս մասին խոսելու, բայց կարծում եմ ավելորդ չի նորից խոսելու այս մասին, որովհետև այսօր էլ այս նույն երևույթը կամ այս նույն խնդրին մենք մեր հասարակության մեջ հանդիպում ենք, մանավանդ երբ որ կան կրոնական տարբեր կազմակերպություններ, ովքեր որ մկրտում են իբր թե Հիսուսի անունով, որը որ իրականում ոչ մի կապ չունի մկրտության բուն խորհրդի հետ եւ այն մկրտության հետ, որն անում էին առաքյալները Քրիստոսի անունով։ Հիշում եք, որ մինչև Քրիստոս Հովհաննեսը Հորդանան գետում մարդկանց մկրտում էր եւ կոչ անում ապաշխարության։ Ուղղակի այստեղ շատ հստակ է, որ մենք գիտակցենք, մկրտությունը Հովհաննեսի մեղքերին թողություն չէր տալիս։ Է շատ կարևոր է։ Հիմա տեսեք, որ մենք որևէ մեկին մկրտում ենք եկեղեցում, թողություն է տրվում այդ մարդու բոլոր գործած մեղքերին, եթե իհարկե այդ մարդը հասկանում է, գիտակցում է իր սխալները, իր մեղքերը եւ անկեղծորեն զղջում է իր մեղքերի եւ իր սխալների համար։ Է շատ կարևոր է։ Իհարկե կարող են լինել դեպքեր, երբ որ մարդը գալիս է մկրտության ավանդույթի ուժով եւ ոչ էլ գիտի նախ մկրտության խորհրդի մասին ոչ գիտի առհասարակ մեղքեր ինչպես անդրադառնալ մեղքերին եւ մեղքերի համար պետք է ինքը ցավ ապրի, զղջա, ապաշխարի եւ այլն։ Լինում են այդպես, չէ՞, մարդիկ ովքեր որ գալիս են անգիտակից մկրտության, դրա մասին չի խոսքը։ Այս դեպքում այդ մարդու մեղքերը չեն ներվում եւ թող ոչ ոք ինքնախապեյությամբ չզբաղվի, այդ շատ կարեւոր է։ Մարդը պիտի ունենա, եթե չափահաս տարիքում է գալիս մկրտության, պիտի ունենա այդ գիտակցումը, որ մինչև մկրտության գալը ինքը պիտի անդրադառնա իր սխալներին ու իր մեղքերին։ Անդրադառնա, զղջա, ապաշխարի, եւ այստեղ երբ որ ես ասում եմ զղջա եւ ապաշխարի, ես նկատի չունեմ, որ հնարավոր է, որ մարդու կյանքում դա 100%-ով չստացվի։ Այսօր նույնիսկ մենք շատ հաճախ լինում են, չէ, որ մենք սխալներ ենք գործում, մեղքեր ենք գործում, մտքով հասկանում ենք, որ դա մեղք է, բայց մեր սիրտը չի արձագանքում մեր մտքին կամ չի նույնանում մեր մտքին, այսինքն
Գիտենք տեսականորեն, գիտենք, որ մեր արածը սխալ է, բայց մեր սիրտը չի զգում այդ սխալը, իսկ այդ ցավը մենք չենք ապրում, իսկ եթե դու այդ ցավը չես ապրում, նշանակում է հաջորդ պահին դու նորից այդ մեղքը հնարավոր է կրկնես, այլ որ քո սիրտը արձագանքում է եւ այդ ցավը անկեղծորեն դու այդ ցավը ապրում ես, որ ափսոսում ես, որ դու այս վատ արարքը արեցիր, եթե նույնիսկ կրկնվի էլ այդ մեղքը քո կյանքում, կկրկնվի անգիտակցաբար, կստացվի, բայց դու դիտմամբ չես անի նորից, դու կանթակարակը կանես ամեն բան, որ այդ մեղքը նորից չկրկնվի քո կյանքում։ Հասկանալի է, մարդկային առումով մենք շատ մեղքեր անում ենք, գործում ենք, հասկանում ենք, ցավ ենք ապրում, ապաշխարում ենք, բայց նորից կրկնվում են մեղքեր, որտեղ տկար ենք, այս կարելի է հասկանալ, բայց եւ ուրիշ բան է, երբ որ դու ընդամենը ասում ես, որ դե Աստված կների, Աստված բարի է, Աստված սեր է եւ այլն եւ այլն, այո, Աստված բարի է, բայց այդ բարի լինելը Աստծո սեր լինելը դու ո՞նց ես զգում, կամ ո՞նց ես ապրում, արդյոք դու դա զգում ես, դու ապրում ես, իսկ Աստծո սերը զգալու միակ ճանապարհը Աստծուն այդ նույն սիրով պատասխանելն է, ոչ թե հույսը դնել մենակ, որ Աստված ինձ սիրում է, ես էլ ինչ ուզեմ կանեմ, այդպես չի լինում, օրինակ, չէ, ինչպես մենք այդպես չենք վարվի մեզ սիրելի մարդու հետ, մարդով մեզ սիրում է, մենք չենք ասում, դե լավ, սիրում է, ուրեմն թող սիրի, մենք էլ ինչպես ուզենք կապրենք, մենք ուզում ենք ամեն կերպ չէ այդ մարդու սիրուն պատասխանենք, գործնականում, ոչ թե ուղղակի խոսքերով, այս նույն բանը նաև մարդ եւ Աստված հարաբերության մեջ է աշխատում եւ գործում, ուստի նույն կերպ մեր մեղքերի եւ սխալների պարագային, եթե մենք գալիս ենք մկրտության, պետք է որ հասկանանք, որ այդ մկրտության արարողության, մկրտության խորհրդով մեր մեղքերին թողություն է տրվում, բայց որ այդ թողությունը իմաստ ունենա եւ այդ թողությունը իրական լինի, մենք նախապես պիտի անդրադառնանք մեր բոլոր սխալներին եւ մեր բոլոր մեղքերին։ Հիմա Հովհաննեսը մկրտում էր մարդկանց ինչի համար, քարոզում էր, որ ապաշխարեք, Հովհաննեսի մկրտությունը թողություն չէր տալիս մարդկանց մեղքերին, եւ Պողոս Առաքյալը հենց դա նկատի ուներ, ասելով, որ դուք Սուրբ Հոգի ստացաք, թե ոչ, որտեղ մկրտության խորհրդի բաղկացուցիչ մասն է նաեւ Սուրբ Հոգու շնորհների էջքը մկրտվողի վրա, որովհետեւ տեսեք, այս նույն բանն է, երբ որ դու մաքրվում ես, դու սրբագործվում ես, հա, մեղքերից, հաջորդ քայլը պիտի լինի այդ սրբությունը պահպանելը, հիմա այնպես չի էլի, որ օրինակ մարդիկ կան, որ հաճախ ասում են, ես ոչ վատ բան եմ անում, ոչ վատ գործեր եմ անում, ոչ լավ, չեզոք, հա, այդ վիճակը, այդ ավելի վատ է, դա շատ ավելի վատ վիճակ է, շատ ավելի վտանգավոր, քան թե երբ որ մարդը ասենք մեղք է գործում, դա շատ ավելի վատ է, երբ որ ասում ես ոչ լավն է, ոչ վատը, այդ միջին, այդ գաղջ վիճակը հավատքի կյանքում սարսափելի է եւ ոչ միայն իհարկե առհասարակ մարդկային մեր կյանքում ամենտեղ ամեն բնակավարի մեջ իսկ դա նշանակում է որ մարդը դեմք չունի դիրքորոշում արժեքներ չունի ասենք ուրիշ բան է չէ որ մարդը ինչ որ կոնկրետ վատ արարքներ է թույլ տալիս ասենք գիտես այս մարդը գոնե այսպիսին է մենք չենք ասում լավ է որ այդպես է բայց գոնե գիտես ում հետ գործ ունես Կամ հիշեք ավետարանական մեկ ուրիշ դրվագ, որ հիշում եք ասում է, երբ որ չար ոգին մարդու միջից դուրս է գալիս, գնում պտտվում է, տեղ չի գտնում հանգրվանելու, վերադառնում է նույն մարդու մեջ, տեսնելով, որ հոգին մարդու ներսը դարդարված, մաքրված գնում է իր հետ եւս 7 դև է բերում եւ այդ մարդու կործանում ավելի վատ է լինում։ Սա հենց այս նույն օրինակին է վերաբերում։ Այսինքն, երբ որ ես ասում եմ, ես ուզում եմ հրաժարվեմ չարից, լավ, հրաժարվեցինք չարից։ Փորձում ենք այդ չար արարքներ կամ չարի գործը չանել, բայց լավն էլ չենք անում, սա շատ ավելի կործանարար է, որտեղ այդ դատարկությունը պետք է լցվի, եթե մենք ոչինչ չենք անում, ի վերջո այդ խավարը չարը նորից գալիս է եւ շատ ավելի հետո ավելի դժվար է լինելու այդ չարից հրաժարվել, եթե մենք չարից հրաժարվում ենք, մենք պիտի կարողանանք բարությամբ ապրել Եթե մեր միջից չարին հանում ենք, այդտեղ պիտի Քրիստոս բնակվի։ Մենք պետք է թույլ տանք, որ Աստված բնակվի մեր մեջ։ Եվ եթե դա էլ չենք անում, դա շատ ավելի վատ է եւ շատ ավելի սխալ է։ Հետևաբար Սուրբ Հոգու շնորհները մեզ համար ինչի են պետք։
Եթե մենք կանգնում ենք սրբության ճանապարհին, զղջում ենք, ապաշխարում ենք, մեղք ենք գործում, չէ, հետո շտկում ենք այդ մեղքը, փորձում ենք այլևս ապրել հավատացյալի, քրիստոնյայի կյանքով, ուրեմն մեզ պետք են այստեղ Սուրբ Հոգու շնորհներ։ Մենք պիտի բարիք գործենք, մենք պիտի պատվիրանապահությամբ ապրենք։ Եվ այստեղ է, որ Սուրբ Հոգին պիտի մեզ առաջնորդի, Սուրբ Հոգին պիտի մեզ ամրացնի այդ սրբության ճանապարհին ու այդ սրբության մեջ։ Հոգևոր կյանքում կա երկու մոտեցում, հա, երբ որ մարդիկ տեսնում են իրենց մեղքերը, փորձում են իրենց մեղքերին թողություն գտնել, փորձում են իրենց սխալները շտկել, սրբագրել իրենց կյանքը, բայց այդ անում են միայն իրենց վրա հույս դնելով։ Այստեղ է, որ մարդը չի հաջողում երբեք։ Այստեղ է, որ մարդը չի հաջողում։ Երբ որ մեղքերը սրբագործելու եւ դեպի Աստված գնալու ճանապարհին ինքը միայն իր վրա է հույսը դնում։ Սա մոտավորապես նույն են օրինակն է, որ ասում է ես Հովհաննեսի մկրտությամբ մկրտվեցի, գիտակցեցի, հասկացա, որ ես սխալ եմ եւ խոստանում եմ, որ էլ օրինակ ասենք մեղքեր չեմ գործի կամ սխալներ թույլ չեմ տա։ Երկրորդ ճանապարհը այն է, երբ որ դու հասկանում ես, որ դու մեղավոր ես, որ դու սխալներ ես թույլ տալիս, մեղքեր ես գործել եւ ուզում ես ազատագրվել այդ մեղքերից ու այդ սխալներից եւ կարիք ունես Աստծո օգնության, կարիք ունես Սուրբ Հոգու շնորհների։ Այ Պողոս Արաքյալի ասածը հենց այս երկրորդ տարբերակն էր, որ դու եթե հույսը դրել ես միայն քեզ վրա, դու չես հաջողի։ Քեզ պետք է Աստծո օգնությունը, քեզ պետք են Սուրբ Հոգու շնորհները, որոնցով զորացած դու պիտի փորձես քո կյանքը վերափոխել եւ սրբագրել։ Պողոս հաջորդ դրվագը, որ այս հատվածում նկարագրվում է, այդ գուշակների կամ այս կախարդների հետ Պողոս Արաքյալի հարաբերություններն էր, այսինքն հիշում եք, որ նկարագրվեց այստեղ, որ կային մարդիկ, ովքեր որ կախարդությամբ էին զբաղվում եւ գնում էին մարդկանց չար ոգիները հանելու, ասում էին Պողոս Արաքյալի քարոզած Հիսուս Քրիստոսի անունով դևեր ձեզ ասում եմ դուրս եկեք։ Այսինքն իրենք չէին հավատում Հիսուսին, բայց տեսել էին, որ Պողոս Արաքյալը Հիսուսի անունով հրաշքներ ու զորավոր նշաններ է գործում եւ այստեղ ընդամենը Հիսուսի անունը օգտագործում էին։ Սա է նշանակում Աստծո անունը իզուր տալ։ Հենց սա է այդ օրինակներից մեկը, երբ որ Աստծո անունը մենք տալիս ենք իզուր։ Պողոս Արաքյալը անընդհատ քարոզչության մեջ էր։ Եվ եթե մենք այս հատվածին ուշադիր նայենք, երբ որ ժողովարանում Պողոս Արաքյալը քարոզում էր, հետո ոմանք, այսպես ասում է, խժդժություն առաջացրեցին եւ Պողոսը գնաց Տյուրան անունով մեկի դպրոց եւ այնտեղ քարոզեց, օրական Պողոս Արաքյալը 11 ժամ քարոզում էր, օրվա մեջ ամեն օր 11 ժամ։ Այսինքն պատկերացրեք, թե Պողոս Արաքյալի նախանձախնդրությունը եւ ամենօրյա պայքարը մարդկանց Աստծո խոսքը եւ աստվածային ճշմարտությունները հասցնելու եւ Աստծո խոսքին հաղորդակից դառնալու։ Հաջորդ դրվագը այն հրաշքների մասին է վկայվում, որ Պողոս Արաքյալի ասում է նույնիսկ այդ թաշկինակները, հա, տանում էին հիվանդներին եւ դա բժշկվում էր։ Այստեղ նաեւ Ղուկաս Ավետարանիչը Գործ Կարաքելոցի հեղինակը սա հատուկ մատնացույց է անում ցույց տալով, որ թե ինչպես է Աստված մարդկանց միջոցով գործում։ Դե բնականաբար հասկանալի է, որ այսպես այստեղ թաշկինակը չէ, որ բժշկում էր այդ մարդուն, այլ Աստծո զորությունն էր եւ հավատքն էր, որ մարդուն բժշկության էր առաջնորդում։ Սովորաբար Պաղեստինում ինչ էին անում այն ժամանակ, հա, թաշկինակով իրենց գլուխն էին կապում եւ այդ շոկ
նաև տարածաշրջանում աշխատավորները հատկապես։ Իսկ գիտեք, որ Պողոս Արաքյալը վրանագործ էր եւ նաև աշխատում էր, ոչ միայն քարոզում էր, այլ նաև աշխատում էր, վրաներ էր գործում եւ վաստակում էր իր ապրուստը։ Եվ այդ աշխատավորները թաշկինակով իրենց գլուխն էին կապում աշխատանքի ժամին եւ բնականաբար այդ շոքին եւ նաև աշխատանքի process-ի մեջ քրտնում էր նաև այդ թաշկինակները եւ ասում է, որ այդ քրտինքով թաշկինակները Պողոս Արաքյալի նույնիսկ հրաշներ էին գործում, բայց այստեղ մատնացույց է արվում հատկապես այն հանգամանքին, որ Աստծո զորությունն է գործում։ Բնականաբար մենք չենք մտածում, որ թաշկինակը կամ որևէ ինքը իրենով որևէ զորություն կարող է ունենալ, եթե Աստված չի գործում եւ Աստծո զորությունը չի դրսևորվում։ Պաղեստինում նաև տարածված էր չար ոգիներին հանելը, շատ մարդիկ կային, ովքեր որ տարբեր ծիսակարգերով, իհարկե ոչ քրիստոնյա, տարբեր ծիսակարգերով իբր թե չար ոգիներին հանում էին, այցելում էին հիվանդներին եւ հատկապես այսպես տարածված էր այն կարծիքը, որ եթե մարդը հիվանդ է, այդ հիվանդությունը նրանից է, որ այդ մարդու մեջ չար ոգի կա, այսինքն հիվանդության առաջացնողը չար ոգին է եւ բնականաբար այդ կային կախարներ, գուշակներ, հոգեհարցուկներ, ովքեր որ գնում էին եւ տարբեր ծեսեր կատարելով իբր թե հանում էին չար ոգիներին։ Այստեղ նկարագրված այդ եղբայրները, ովքեր որ կախարդությամբ էին զբաղվում, իզուր տվեցին Աստծո անունը։ Հիսուսին նախ պետք է հավատալ, որ դու կարողանաս Աստծո անունը տաս։ Այս է շատ կարևոր։ Աստծո անունը, եթե մենք Աստծուն չենք հավատում, Աստծո անունը տալ նշանակում է Աստծուն անունը իզուր տալ։ Ինչը որ այսօր նաև մեր հասարակության մեջ եւ մեր կյանքում շատ տարածված երևույթ է։ Ըստ երևույթին շատ կարևոր է, որ մենք մեր կյանքի ընթացքում հասկանանք այն պարզ ճշմարտությունը, որ անպայման անընդհատ Հիսուս Քրիստոս անունը կրկնելով չէ, որ մեր հավատքը պիտի զորանա կամ մենք էլ պաշտպանված լինենք։ Այդ անունը պիտի դաջված լինի մեր հոգում եւ մեր մտքում։ Պարզապես այստեղ նկարագրվող այս պատմության մեջ եղբայրները ուզեցին այսպես օգտվել առիթից եւ իրենց շահը հետապնդել եւ Աստծո անունը իզուր տալ։ Իսկ բնականաբար այս ճանապարհը ամենաանհաջող ճանապարհն է եւ այս ճանապարհին ոչ մեկ չի կարող հաջողության հասնել, երբ որ մենք մեր անձնական շահի համար ենք միայն հիշում Աստծուն եւ կամ տալիս Աստծո անունը։ Այդ ժամանակ Տիրոջ ճանապարհի մասին բավական մեծ խռովություն առաջ եկավ։ Դեմետրիոս անունով մի արծաթագործ Արտեմիս դիցուհու Մեհյանի արծաթյա մանրակերտներն էր պատրաստում եւ վարպետներին ոչ քիչ շահ բերում։ Ժողովելով նրանց եւ նույն արհեստի մասնագետներին ասաց. ով մարդիկ, դուք ինքներդ գիտեք, որ մեր շահն այս գործից է եւ տեսնում եք ու լսում, որ մինչ միայն եփեսացներից, ոչ միայն եփեսացներից, այլև գրեթե ամբողջ Ասիայի նահանգից այս Պողոսը բազում ժողովրդի համոզելով դարձի է բերել, ասելով, որ դրանք ձեռագործներ են եւ ոչ աստվածներ։ Եվ սրա վտանգն է ոչ միայն այն, որ մեր կողմը պիտի արհամարվի, այլ նաեւ այն, որ Արտեմիս մեծ դիցուհու Մեհյանը ոչինչ պիտի համարվի, նաեւ պիտի խարխլվի նրա մեծությունը, որին ողջ Ասիան եւ աշխարհն է պաշտում։ Մարդիկ ովքեր արծաթագործ էին եւ իրենց օգուտը նաեւ այդ տաճարի, հեթանոսական այդ տաճարի արծաթե դրամները պատրաստելով իրենց գումարն էին վաստակում։ Հիմա թվում է, թե այս մարդը մտահոգված է, թե հեթանոս այդ տաճարի կամ Արտեմիս դիցուհու պատիվը պիտի անարգվի եւ այլն, բայց իրականում ինքը իր շահն էր հետապնդում եւ իր շահի համար էր իր բողոքը, որ ինքը բարձրացրեց եւ քաղաքում այսպես մեծ խռովություն առաջացավ եւ հրեաները սովորաբար նաեւ մասնակից եղան, քանի որ այն հրեաները, ովքեր որ փորձում էին ամեն կերպ խանգարել Պողոս Արաքյալին, նրա քարոզչությանը, կրկին այսպես խռովություն բարձրացրեցին Պողոս Արաքյալի գործունեության դիմաց։ Եվ բնականաբար քաղաքի գլխավոր քարտուղարին հասավ այս աղմուկը եւ այս խժդժությունը,
ով կանչելով մարդկանց դիմեց մարդկանց ասաց. Ով եփեսացներ, իսկ ով է այն մարդկանցից նա, ով չգիտի մեծ Արտեմիս դիցուհուն եւ երկնքից Զևսի մոտից ընկած նրա արձանը։ Եվ որովհետեւ դա անկասկած այդպես է, դուք պետք է հանդարտվեք եւ հանդգնությամբ ոչինչ չանեք։ Դուք այստեղ բերեցիք այս մարդկանց, նկատի ունի Պողոս Արաքյալին եւ իր աշակերտներին, որոնք ոչ մեհյան կողոպտողներ են, ոչ էլ մեր դիցուհուն հայոյողներ, որտեղ իրականում Պողոս Արաքյալը եւ իր աշակերտները ոչ մի նման բան չէին արել։ Իսկ եթե Դեմետրիոսը եւ նրա հետ եղող վարպետները մեկի դեմ որևէ բան ունեն, թող Ատյան գնան, որտեղ դատավորներ կան եւ այնտեղ էլ թող ամբաստանեն միմյանց։ Բայց եթե մեկ այլ բանի մասին խնդիր կա, թող օրինավոր ժողովում դա վճռվի, որովհետև մեզ համար վտանգ կա, որ մեղադրվենք այսօրվա կռվի պատճառով, որ տեղի ունեցավ առանց որևէ հանցանքի առկայության։ Դրա համար չպիտի կարողանանք պատասխան տալ այս ժողովի համար եւ այս ասելով ժողովին արձակեց։ Այսինքն այստեղ քաղաքի քարտուղարը շատ ավելի իմաստնուն եւ շատ խելացի մարդ էր, բնականաբար նաեւ իր նպատակը այդ խժդժությունը քաղաքում մարելն էր, որովհետեւ գիտեք, ես ելի եմ ասել այս մասին, որ հռոմեական կայսրության վերին իշխանության կողմից շատ հստակ ցուցումներ կար կայսրության տարբեր պրովինցիաներին, նահանգներին, գաղութներին, որ հնարավորինս պիտի պահեք հանդարտություն, որտեվ ամեն տեղ փոքր ազգամիջյան, կրոնական, ռասայական, որևէ այսպես բախում եւ պառակտում դա ուղիղ սպառնալիք էր կայսրության հզորությանը, կայսրության ամրությանը եւ դրա համար հռոմեական կայսրության վերին այսպես ղեկավարությունը շատ հստակ ու շատ խիստ պայման էր դրել իր կառավարիչների առաջ, որոնց նշանակում էր տարբեր հատվածներում իր կայսրության այնտեղ կարգ ու կանոն պահպանելու եւ նաեւ բնականon հռոմեական կայսրության իշխանությունը բնականon իրականացնելու համար։ Սա շատ խիստ էր դրված եւ շատ խստորեն պատժվում էին, երբ որ մանավանդ առանց պատճառի կարող է լինել նման խռովություն։ Հիմա սովորաբար տեսեք, շատ հաճախ մարդիկ հոգևոր իրենց կյանքի ընթացքում Աստծուց ակնկալում են որոշակի շահ, նյութական շահ։ Այսօր էլ այդպես է։ Եվ այսօր էլ մարդիկ շատ հաճախ այդ անձնական շահով են առաջնորդվում, երբ որ գալիս են եկեղեցի։ Ինչ կլինի մեզ, Աստված մեզ ինչ կտա, կբուժվենք, չենք բուժվի, Աստված մեզ կօգնի, թե չի օգնի, դժվար կացության մեջ ենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Երբ որ մարդիկ գալիս են եկեղեցի եւ ակնկալում են, որ ինչ որ խնդիր որ ունեն, Աստված պիտի իրենց լսի եւ իրենց խնդիրներին արձագանքի եւ դա երբ որ դա չի լինում, մարդիկ այսպես ձեռքերը թափ տալով հեռանում են եկեղեցուց, Աստված ասելով, որ այս անգամ էլ մեզ չլսեց։ Գիտեք, հոգեվոր կյանքում առհասարակ շահ որպես այդպիսին գոյություն չունի։ Ինչ շահի մասին ենք մենք խոսում առհասարակ։ Ինչ առավել եւս նյութական շահին, եթե մենք անդրադառնալու լինենք, ինչ ենք ակնկալում Աստծուց։ Ինչ կարող ենք այսօր մենք ցանկանալ Աստծուց, բացի այն, ինչ որ Աստված մեզ արդեն տվել է։ Մենք այդ տվածը, այն ինչ որ Աստված մեզ տվել է, մենք այդ տվածը չենք գնահատում։ Մենք այդ տվածը մերժում ենք։ Մենք այդ տվածով դեռ չենք ապրում, շնորհակալություն էլ չենք հայտնում, ասում ենք, չէ, մեզ էս պետք չի, ինձ էս տուր։ Աստված չի առաջնորդվում ամեն մեկիս անձնական շահով։ Աստված առաջնորդվում է յուրաքանչյուրիս փրկության եւ հոգեվոր շահով, միայն հոգեվոր շահով։ Այսինքն, եթե մենք գալիս ենք եկեղեցի եւ մի 10 կամ 100 մոմ ենք վառում, մտածելով թե Աստված պարտքի տակ ընկավ ու պիտի ինչ որ կերպ մենք լավություն ենք արել, Աստված էլ պարտք մնաց մեզ, թե տեսնենք ոնց մեր խնդրանքների կարձականքի, սա անկեղծ ասած հիմա տեսեք մենք սա լսելով նաև ծիծաղում ենք եւ զարմանում ենք, որ ինչպես կարող է այդպես լինի, բայց հավատացեք, որ դա կա։ Այդ երևույթը շատ տարածված է ու շատ դա կա։ Ես օրինակ մեկ չգիտեմ ինչ պատասխանեմ այն մարդկանց, ովքեր որ գացին, ախր Տեր հայր մենք աղոթեցինք, բայց Աստված մեր աղոթքը չկատարեց։ Ես չգիտեմ այս մարդկանց ինչ պատասխանեմ։ Գուցե շատ հաճախ մարդկանց ցավը մեծ է, հասկանալի, ասենք, հիվանդ ունեն, կամ որևէ դժվարություն, կամ որևէ փորձություն։ Բայց ախր գիտեք, մեր ամենամեծ խնդիրն է, երբ որ մենք մեր
մենք ինքներս չենք ուզում մեր կյանքին մասնակից լինենք, գալիս ենք մեր կյանքի ամբողջ խնդիրները դնում ենք Աստծո ուսերին, ասում ենք Տեր Աստված, ես խնդրեմ կա, դու ոնց ուզում ես լուծի, ես ուզում եմ հանգիստ ապրեմ։ Ու թե մեզ թվում է թե Աստված պիտի մեր առանց մեզ ինչ-որ բան անի մեր կյանքում, այդպես բան չի լինում։ Եթե մարդը պատրաստ չի պայքարելու, եթե մարդը պատրաստ չի իր կյանքը փոխելու, Աստված այդ մարդու կյանքում ոչինչ չի կարող անել։ Լինելով ամենազոր, ոչինչ չի կարող անել, ոչ թե որ ուժ չունի կամ զորություն չունի, այլ որովհետև մենք թույլ չենք տալիս, իսկ Աստված հարգում է մեր ազատությունը։ Ինքը մեզ տվել է ազատություն եւ ասել է ապրիր այս օրինակով, չես ապրի, իմացի որ կա հետևանք։ Այդ հետևանքին էլ Տեր չես մի ոչինչ, ես էլի կյանքս կտամ դրա համար, բայց միշտ հիշի ու գնահատի այն զոհաբերությունը, որ ես անում եմ քո փրկության համար։ Մեր մեծագույն առաքելությունը մեր հոգևոր կյանքի, հենց այդ Աստծո զոհաբերությունը գնահատելն է ու վերապրելն է։ Մենք դա չենք անում։ Մարդը կարող է անգիր Աստվածաշունչը իմանալ, բայց այդ զոհաբերությունը այդպես էլ չգնահատի ու երբեք չդառնա քրիստոնյա։ Աստվածաշունչը անգիր անելով կամ Աստվածաշունչը ամեն օր ձեռքին պահելով մենք քրիստոնյա չենք դառնում։ Շատ լավ է, երբ որ մարդը գիտի Սուրբ Գիրքը եւ ընթերցում է, բայց առանց այդ զոհաբերությունը առանց Քրիստոսի զոհաբերությունը գնահատելու եւ վերապրելու, այլ ավելի պարզ եթե ասեմ, առանց Սուրբ պատարակներին մասնակցելու հնարավոր չի, որ մենք լինենք քրիստոնյա։ Այս շատ կարևոր է այս գիտակցումը, որ յուրաքանչյուրից պիտի առաջնորդի։ Սրանով մենք պիտի ապրենք։ Որովհետև այսօր մենք ասում ենք ես հավատացյալ եմ, որտեղ է երևալու այդ հավատացյալը։ Եթե ոչ եկեղեցուն անդամագրելով։ Ու դրա համար նաև այսօրվա մեր հանդիպումը ես վերնագրել եմ այդպես անդամագրություն եկեղեցուն։ Անդամագրությունը դա ինչ որտեղ չի, որ արձանագրվում է մեր անունը եւ համարվում է, որ վերջ մենք քրիստոնյա ենք։ Այդպես չի անդամագրությունը եկեղեցուն։ Մկրտությամբ է, ոչ թե Հովհաննես այլ Հիսուսի մկրտությամբ, Քրիստոսի անունով մկրտությամբ, Սուրբ Հոգով։ Մյուս թյուրիմացությունը եւ աբսուրդը կա նաեւ, որ այսօր աղանդներն են հատկապես տարածում, թե հայ եկեղեցում Սուրբ Հոգու մկրտություն չկա։ Այդ իհարկե տգիտության ամենամեծ դրսևորումն է, որովհետեւ այսօրվա մկրտության խորհուրդը, որ եկեղեցում կատարվում է, ջրի մկրտությունն է, հոգու մկրտությունն է, որը դրոշմն է կամ մյուրոնով երբ որ դրոշվում է մարդը, հենց դա Սուրբ Հոգու շնորհների փոխանցումն է մարդուն։ Այսինքն եթե մենք մկրտվեցինք, բայց այդ մկրտությունը պիտի վերարժևորենք եւ վերաիմաստավորենք։ Ոնց? Մի ճանապարհ կա։ Սուրբ հաղորդությամբ։ Մկրտության արարողության ժամանակ կատարվում է մկրտության խորհուրդ, հետո դրոշմի խորհուրդ եւ հաղորդության խորհուրդ։ Այս երեք խորհուրդները իրար հաջորդում են մկրտության արարողության ժամանակ։ Այսօր մարդիկ, երբ որ գալիս են մկրտվելու, գիտեն թե մեկ արարողություն է տեղի ունենում այնտեղ, բայց այնտեղ 3 խորհուրդ է տեղի ունենում, նույնիսկ 4 նաև վերջին օծում եւ կարգի վանդած։ Հիմա պարզ հավատացյալները գուցե դա չեն ֆիքսում կամ տեղյակ չեն դրա մասին, մինչև որ չբացատրես այդ մարդու, բայց եթե մկրտության եւ դրոշմի խորհուրդը չի կրկնվում, այսօր ինչքան մարդիկ կան, որ գալիս ասում են ես փոքր տարիքում մկրտվել եմ, բայց ես իմ մկրտությունից ոչինչ չեմ հասկացել կամ ոչինչ չեմ հիշում։ Ոչինչ չեք հիշում, չեք հասկացել, հիմա հասկացեք։ Ոչ մեկ չի խանգարում, որ հիմա դուք գիտակցեք, որ քրիստոնյա եք եւ Սուրբ հաղորդություն ստանաք։ Սուրբ հաղորդությունը անընդհատ ես միշտ չափահաս մարդկանց ովքեր որ գալիս են մկրտության, ես միշտ ասում եմ, ուզում եք ձեր այսօր արժևորվի։ Ուզում եք ձեր մկրտության այս օրը իմաստավորվի եւ արժևորվի, ուրեմն պիտի գաք պատարակներին եւ Սուրբ հաղորդություն ստանաք, մասնակցեք։ Ամեն անգամ պատարակին գալով, ամեն անգամ հաղորդություն ստանալով դուք վերաիմաստավորում եք, վերաարժևորում եք ձեր մկրտության խորհուրդը։ Կարևոր չի դուք հիշում եք ձեզ մկրտող քահանային, թե չեք հիշում եք ձեր քավորն ով է կամ կապ կա քավորի հետ կամ չկա, կամ ինչ նվերներ ստացա, կամ ինչ տեղի ունեցավ այդ, ով ինչ ասեց, ով ինչպես ժպտաց կամ չգիտեմ, այդ բաները արդեն կարևոր չեն։ Կարևորը քրիստոնյայի գիտակցությունն է։ Ասենք շատ հաճախ ես նույնիսկ մարդկանց, ովքեր որ մկրտվել են չափահաս տարիքում եւ հիշում են մանրամասներ, ասում են լավ, դրանից ձեր կյանքում ինչ որ բան փոխվեց,
քրիստոնեական կենցաղի առումով, նայ, մեզ բան չի փոխվել։ Հետևաբար այստեղ խնդիրը արարողության մանրամասները հիշելը չէ, խնդիրը քրիստոնեական գիտակցություն ունենալն է։ Եթե մենք ուզում ենք անդամագրվել, ուրեմն սա սխրանք է, որին որ մենք պիտի գնանք։ Սա այն փրկության նավն է, եկեղեցին այն փրկության նավն է, որը որ մեզ պիտի տանի խաղաղ նավահանգիստ։ Իսկ մենք այդ նավը չենք նստում։ Ու մենք ասում ենք, թե Աստված ոչինչ չի անում մեր կյանքում։ Աստված վաղուց այդ նավը պատրաստել է մեր փրկության։ Ու Աստված սպասում է, թե երբ մենք պիտի նստենք, բարեհաճենք, հա, նստենք այդ նավը, որտեղ Աստված մեզ է սպասում, մենք էլ չգիտեմ ում ենք սպասում։ Այսօր նաև ես այդ մասին էի խոսում պատարագի ժամանակ, որտեղ այսօր Գալստյան կիրակին է, որտեղ որ մենք հիշատակում ենք Քրիստոսի առաջին գալուստը եւ երկրորդ գալուստը։ Այսօր շատ հաճախ մարդիկ ասում են, թե երբ է լինելու երկրորդ գալուստը, մենք արդեն այսքան 1000 տարի է սպասում ենք 2000 եւ ավել տարի, թե շուտով, Աստված ասել է շուտով կլինի, բայց չի լինում։ Այդ շուտովը ո՞նց եք որոշել։ Մեր շուտովը ուրիշ իմաստ ունի, Աստծո շուտովը լրիվ ուրիշ իմաստ ունի։ Այդ մենք նստել ենք, որոշել ենք, որ Աստծո շուտովը վաղն է լինելու։ Մենք սկի չգիտենք մեր շուտովը երբ է։ Մենք որ ասում ենք շուտով կլինի այս ինչ բանը, կամ շուտով կանեմ այս ինչ բանը, ու ասում են 5 րոպե, այս շուտովը 5 րոպեն է, մեկի համար 5 րոպեն մի օր է, մեկ ուրիշ համար 5 րոպեն 10 րոպե է, կամ մի ժամ է։ Չէ, այդպիսի հայտնի խոսք է, երբ որ գայսն ասում են 5 րոպեից, ասում ենք հայկական 5 րոպեն է, թե իսկական 5 րոպեն է։ Ինչի մասին է խոսքը։ Այսինքն մեր շուտով այնքան հարաբերական է։ Իսկ Աստծո շուտովը այն է, երբ որ Աստված ասում է երկնքի արքայությունը քո մեջ է, արդեն դա իրականություն է, փրկության այդ նավը միշտ պատրաստ մեզ է սպասում։ Իսկ մենք չենք նստում այդ նավը, չգիտես ինչի ենք սպասում, հրաշքներ պիտի տեղի ունենան, հրեշտակները երկնքից պիտի իջնեն մեզ համոզեն, ինչ է տեղի ունենալու, մենք էլ չգիտենք շատ հաճախ։ Ու այս ամենամեծ աբսուրդը հենց սա է։ Երբ որ մարդը այնպես կարևոր դեմքով ու կեցվածքով սպասում է, ես զարմանում, ինչի ենք մենք սպասում։ Նույնիսկ չգիտենք էլ ինչի ենք սպասում։ Խոսքը հոգևոր կյանքի մասին է։ 5 հատ մոն վառելով կամ թեկուզ եւ 100 հատ մոն վառելով։ Մենք այդ նավի տեղը չենք գտնի։ Այդ փրկության նավը մեզ համար չի կարժևորվի եւ չի իմաստավորվի։ Եթե մենք մտածում ենք, թե դրանով մենք Աստծուն լավություն ենք անում, ինչի մասին է խոսքը։ Կամ ինչ սпасելու մասին է խոսքը առհասարակ։ Մենք ընդհանրապես այսօր վախենում ենք։ Այսօր մարդկանց հասարակության մեջ ասում ես երկրորդ գալուստ, ահեղ դատաստան, Արմագեդոն, այս պատկերները ժողովուրդ աղանդավորների հորինած պատկերներն են, այդ վախը մեր մեջ սերմանելու երկրորդ գալստյան հետ կապված։ Չկա այդպիսի պատկեր, որ այդ սարսափելի, չգիտեմ, այդ ավերածություններ, հրեշներ, չգիտեմ, ինչեր դևեր կամ օծեր պիտի կան, մեզ ուտեն կամ չգիտեմ, այսպիսի բան չկա։ Այդ Արմագեդոն ասվածը կամ ահեղ վերջին աշխարհի կործանում ասվածը, մենք որ պատկերացնում ենք մի անգամից աշխարհը պիտի քանդվի մեր գլխին։ Այդպիսի բան չկա, այդ ասում եմ, այդ աղանդների հորինած սարսափ ֆանտաստիկ ֆիլմերի քարոզչությունն է իրականում։ Իսկ ֆանտաստիկ ֆիլմերի քարոզչությունը հիմնականում գալիս է աղանդավորներից։ Այսօր շատ հաճույքով մենք նայում ենք այդ ֆանտաստիկ ֆիլմերը։ Իրականում դրանք աղանդավորական պտուղներ են եւ արտադրանք են մեծ մասամբ։ Եվ նպատակը ո՞րն է։ Տարբեր միջոցներով այդ Արմագեդոնի սարսափելի պատկերը մեր գիտակցության մեջ ամրացնելով, որ մենք այդ վախով ապրենք։ Հիմա մեր խնդիրը ո՞րն է։ Երկրորդ գալստյանը մենք վախենում ենք, ընդառաջ երկրորդ։ Ինչից ենք վախենում։ Որ հեսա կործանվելու է աշխարհը, վայ մեր վիճակն էլ ինչ է։ Այդ վախի փոխարեն փոխեք աշխարհը։ Այդ վախենալու փոխարեն բարիք ստեղծեք։ Հավատքի մեջ ամրացեք։ Այս ավելի կարևոր է։ Որ վախեցար դրանից ինչ որ բան է փոխվելու։ Շատ ավելի կարևոր է, որ մենք ոչ թե վախենալով սպասենք, այդ նշանակում է ոչինչ չանել, որտեղ եթե դու վախենալով սպասում ես, նշանակում է դե ինչ լինելու է կլինի։ Հանգիստ իմ համար նստեմ, թուլանամ, ինչ կլինի, կլինի։ Բայց եթե որ մենք հավատքով ենք սպասում, այդ նշանակում է, որ մենք փորձում ենք փոխել այս աշխարհը։
փորձում ենք փոխել մեր կյանքը, որտեղ մեր երկրորդ գալուստը ոչ թե աշխարհի կործանումն է այս դեպքում մեզ համար, այլ Քրիստոսի հետ մեր հանդիպումը։ Իսկ դրանից ավելի կարևոր բան ո՞նց կարող է լինել քրիստոնյայի կյանքում։ Բայց այս առումով շատ կարևոր է, որ մենք այդ անդամակրությունը եկեղեցու մեր կյանքում լինի լիարժեք, լինի իրական։ Այդ անդամակրություն եկեղեցուն ասելով ես նկատի ունեմ նստել փրկության նավը։ Եկեղեցին է մեր փրկության նավը։ Եվ այդ եկեղեցում լինելու պայմանը ոչ թե մոմ վառելն է կամ հիվանդության, անհաջողության դեպքում գալ աղոթք անելն է, այլ պատարակներին մասնակցելն է, որովհետև ամեն օր այնտեղ Աստված զոհաբերվում է։ Երբ որ ասում է շուտով է լինի, Աստված ասում է շուտով կլինի այդ օրը, երկրորդ գալուստը, շուտով Աստծո։ Այդ նշանակում է ամեն օր Աստված պատրաստ է այդ օրը մեզ համար իրական, մեր փրկությունը իրական դարձնելու։ Աստված պատրաստ է ամեն օր զոհաբերվելու, իսկ մենք սպասում ենք ոչինչ չանելով։ Էսը շատ կարևոր, որ մենք հասկանանք ու գիտակցենք։ Հետևաբար այդ փրկության նավը նստելու համար ինչ որտեղ պետք չի ցուցակագրվել։ Այդ փրկության նավը նստելու համար մեր հոգին պիտի մեզ առաջնորդի, մեր սիրտը պիտի մեզ առաջնորդի դեպի մեր եկեղեցիները, որտեղ մարդը իրականում գտնում է իր փրկությունը Քրիստոսի զոհաբերության խորհրդով միայն եւ Սուրբ Հոգու շնորհներով զորացած։ Այս էր ինչ որ ուզում եմ այսօր խոսել երևի թե եթե ունեք հարցեր խնդրեմ։ Ամեն օր ասելով նկատի չունենք, որ բարի ուղիղ իմաստով։ Այո, եթե մենք այսօր ամեն օր պատարակ ենք անում, այո, Աստված ամեն օր զոհաբերվում է, որտեղ դրա կարիքը կա մեր փրկության համար։ Իր կյանքն է տալիս։ Զոհաբերության ուրիշ կերպ ես չգիտեմ։ Անարյուն զոհաբերություն է, սուրբ պատարակն է։ Չէ, եթե դու հավատքով եւ անկեղծորեն ես ասում, դա չի նշանակում Աստծո անունը իզուր տալ։ Իհարկե պետք է տալ, եթե հավատքով ես տալիս այդ անունը, ոչ թե անիմաստ։ Կամ ասենք մարդը եթե գնում է գողության, ասում է Տեր Աստված, այնպես արա, ինձ չբռնեն։ Այդ նշանակում է անիմաստ տալ Աստծո անունը, իզուր տալ։ Չէ։ Չքանի հատ մոմ վառեն, որ օգնի։ Դու հոգուդ լույսը վառի, ամենակարևորը։ Թե քանի հատ մոմ կվառես, այդ արդեն ինքներդ որոշեք։ Քանակ կամ կոնկրետիվ որոշված չի։ Հանա, հարցնեիր։ Հա։ Ինչու եք ամեն կիրակի պատարականում նշվում է մեկ անգամ Հիսուսը պատարակվեց, էլ պետք չէ։ Այդ ընդհանուր եբրայեցիներից է։ Քրիստոսի, հա։ Իսկ ուր թողություն կա, այլևս մեղքի համար պատարակ պետք չէ։ Այդ նախադասությունը։ Նորից երկրորդ հարցը չհասկացա։ Այդ դրա շարունակությունն Հա։ Իսկ ուր որ թողություն կա, այլևս մեղքի համար պատարակ պետք չէ։ Այո։ Այսինքն մի անգամ Նայեք, Քրիստոս մեկ անգամ իր կյանքը տվեց խաչելությամբ։ Երբ որ իր արյունը թափեց խաչի վրա, դա մեկ անգամ է տեղի բնականաբար, մեկ անգամ տեղի ունեցավ ու վերջ, դա չի կրկնվում։ Դրա համար մենք ասում ենք անարյուն զոհաբերություն։ Այստեղ եւ Քրիստոս ինքը չասեց, սա արեք իմ հիշատակի համար։ Վերջին ընթրիքի խորհուրդ, երբ որ հաստատեց Քրիստոս իր մարմնի, ասեց սա իմ մարմինն է, սա իմ արյունն է, չէ՞, հիշում եք վեր։ Ասեց սա կանեք իմ հիշատակի համար։ Մենք Քրիստոսի պատգամն ենք իրականացնում։ Սուրբ պատարակը մատուցելով։ Հիմա այստեղ Քրիստոսի պատարակը հենց Քրիստոսի հաղորդության եւ Քրիստոսի զոհաբերության խորհուրդն է։ Երբ որ վերջին ընթրիքին Քրիստոս օրհնեց հացը եւ գինին, ասեց առեք, ըմպեք եւ ճաշակեք, սա իմ արյունն է, սա իմ մարմինն է, ինքը իր խաչելությունը, իր զոհաբերությունը նկատի ուներ բնականաբար։ Որպես հոգևոր սնունդ Քրիստոս դա բաշխեց մեզ։ Այսինքն մենք հիմա ամեն անգամ հո Քրիստոսին բառացի խաչը չենք անում, դրա համար դա մի անգամ է տեղի ունեցել եւ վերջ, մեկ ընդմիշտ Քրիստոս
քանդեց մեղքի կապանքները եւ չարի կապանքները մարդկության համար եւ տվեց մեզ հնարավորություն, որպեսզի մենք կարողանանք հետևելու իր օրինակին։ Ինչի ենք մենք ամեն կիրակի անարյուն պատարագ այսինքն մենք Քրիստոսի արյունը նորից չենք թափում բարոյող իմաստով, այնտեղ գինին եւ հացն է որպես նշանակ Քրիստոսի մարմնի եւ այլն օգտագործվում։ Եվ մենք դա անում ենք, որտեղ մենք շարունակում ենք մեղք գործել։ Քանի մարդը մեղք է գործում, Քրիստոս զոհաբերվում է եւ իր կյանքը տալիս է մեր փրկության համար։ Մենք ամեն անգամ Քրիստոսի զոհաբերության այդ խորհրդով փորձում ենք մեր մեղքերին քավություն գտնել, որովհետեւ մենք անընդհատ մեղք ենք գործում։ Մեր մեղավոր, աշխարհի մեղավոր ընթացքն է նաեւ պատճառը, որ այդ պատարակները կարեւոր են եւ Քրիստոսի զոհաբերության խորհուրդը մեզ համար կարեւոր է։ Ասում եմ, Քրիստոսին մենք երկրորդ անգամ խաչը չենք հանում։ Այո, այո։ Չէ, Քրիստոսին մենք նորից չենք չարչարում բարյող իմաստով։ Մենք ենք մասնակից դառնում այդ չարչարանքներին նաև վերապրելով Քրիստոսի զոհաբերությունը եւ Քրիստոսի կրած չարչարանքները։ Իսկ ասենք ես մի հատ պակաս գործած Քրիստոսի չարչարանքներն պակաս։ Միանշանակ։ Բայց այսինքն դեր ես աշխարհի դա չարով կա, որ մենք մեր սխալները հասկանանք, դեպի ուղղվելու գնանք։ Այո, այո։ Հիմա տեսեք, մեկ ուրիշ դեպքում մարդիկ ասում են Քրիստոս խաչվեց հաղթեց չարին, չէ՞։ Հիմա մենք չարը ինչի է մեր վրա իշխանություն ունի կամ ինչի է չարը մեզ անընդհատ հետապնդում։ Դե թող չարը էլ չլինի աշխարհում։ Գիտեք, դա Քրիստոս արեց եւ այո հաղթեց չարին։ Մինչեւ Քրիստոս չարը մարդկության թշնամին էր։ Քրիստոսի խաչելությունից եւ հարությունից հետո չարը մարդկության պարտված թշնամին է։ Քրիստոս չասեց, գիտեք ինչ կա, ես արեցի, հաղթեցի, դե դու գնացեք խաղաղ ապրեք։ Այդպես չասեց Քրիստոս, չէ՞։ Հիշում եք Հակոբոս եւ Հովանես եղբայրները, առաքյալները, երբ որ Քրիստոսին ասեն Տեր, կլինի քո երկնքի արքայության մեջ մեկս նստի քո աջ կողմում, մեկս ցախ կողմում։ Ասես դուք կարաք խմեք այն բաժակից, որից ես եմ խմելու, եւ մկրտվեք այն մկրտության, որով ես եմ մկրտվել։ Իր մահը նկատի ուներ Քրիստոս, մկրտվել ասելով։ Երեքօրյա իր մահը նկատի ուներ։ Ասեցին այո։ Ասեց ուրեմն դա արեք։ Մնացածը հետո ինչ կլինի, այդ ես չեմ որոշում։ Դուք կարեք այն ինչ որ այսօր պետք է անեք։ Հասկանում եք, ինչ էր Քրիստոսի ասածը, որ այդ խաչի ճանապարհով դուք դեռ քայլեք, այնպես չի որ ես գնացի խաչի, այն որ մենք մեկ մտածում ենք, չէ, տանջանքները, չարչարանքները Քրիստոսին փառքը մեզ, այդպես չի լինում։ Որտեվ նույն է դրվագում, երբ որ Քրիստոս պատմում էր, որ ինքը չարչարվելու է, ինքը խաչվելու է, երրորդ օրը հարություն է առնելու, նստելու է հոր փառքի մեջ, երկնքի արքայության հորգահին, առաքյալները այդ չարչարանքները, դավաճանությունը, մահը մոռացան, ասին Տեր, կլինի մենք նստենք քո արքայության մեջ, քո աջ ու ձախ կողմում։ Քրիստոսը դուք դեռ ցա պիտի անցնեք, այս ճանապարհը պիտի անցնեք։ Դուք միանգամից մտածում եք փառքի մասին, բայց դուք դեռ խաչի ճանապարհը պիտի անցնեք։ Հետևաբար Քրիստոս մեզ երբեք չխոստացավ, որ ես արեցի այս զոհողությունը, դուք անմասն եք արդեն, դուք վերջ, ամենից ձեզ համար պատրաստ եք։ Գիտեք, սա նման է օրինակի, որ տեսեք, պատկերացրեք, որ մեր փրկությունը այս ինչ կետից, այս ինչ կետը գնալն է, չէ՞։ Եվ այս կետից, այս կետը գնալու համար պետք է տրանսպորտային միջոց։ Քրիստոս այդ տրանսպորտային միջոց, ասենք թե գնացքը, պատրաստել է։ Ամեն ինչ պատրաստ է։ Մեզ ընդհանրապես պետք է այդ տոմսը գնել, որպեսզի նստես այդ գնացքը։ Մենք այդ տոմսը չենք ուզում գնենք, այդ մի բանը պիտի անենք, մենք այդ տոմսը չենք ուզում գնենք։ Այս է ամբողջ խնդիրը։ Դե չէ որ ասում են Քրիստոս խաչվեց, չարչարվեց, ինչի մենք պետք է չարչարվենք։ Մի չարչարվեք։ Իսկ ով ասե որ պիտի դուք չարչարվեք։ Քրիստոս ասել է առաքինությամբ ապրեք, բարությամբ ապրեք, սիրով ապրեք, այդ չարչարանք է։ Արդյոք դա չարչարանք է։ Քրիստոս մեզ ասեց չարչարվեք։ Քրիստոս զգուշացեց, ասեց աշխարհը չար է, մարդիկ չար են, ձեզ կհալածեն։ Կարող է եւ լինի այդպիսի բան, բայց Քրիստոս մեզ դա ընդամենը չասեց, որ դա այդ օրինաչափությունը այդպես պիտի լինի։ Մենք հիմա այսպես խոսում ենք, պատկերացրեք առաջի դարում, 4-րդ դարում, 3-րդ դարում քրիստոնեության համար մարդկանց սպանում էին։ Գազաների
վանդակն էին գցում, ինչ չարչարան կտանքների են ենթա, այսօր փառքասու չկա այդ խնդիրը։ Եվ Քրիստոս մեզ չասեց, որ դուք անպայման պիտի տառապեք կամ, չգիտեմ, տանջվեք։ Քրիստոս ասեց, ապրեք իմ օրինակով, բարությամբ, սիրով, սա երանություն, ասա, չարչարանք չի ախր։ Գիտես, դրանք փիլիսոփայական ուղղություններ են, թե բուդդայականությունը, թե ինչ որ դուք կնշեցիք, դրանք այն ուղղություններն են, որ մարդուց ոչ մի պատասխանություն չեն պահանջում, այդպես հեշտ է։ Այդպես հեշտ է, այսինքն ես ընդունում եմ այս սկզբունքները, ապրում եմ, հեշտ է այսպես։ Այսինքն ներքին այդ պայքարը, որ քրիստոնեության մեջ կա, այդ ուղղություններում կրոնական չկա։ Օրինակ ասենք ոնց են աղանդներ ասում, ընդունիր Հիսուս Քրիստոսին քեզ փրկիչ, վсё, դու փրկված ես։ Իհարկե ճիշտ չի, իհարկե ճիշտ չի։ Այդ ինքնախաբեությունը այդպես չեն փրկվում։ Իհարկե դա սխալ է եւ այդպես փրկություն երբեք չի լինում։ Այո, Հիսուս ասեց չէ, այդ ճանապարհը նեղ է, բայց այդ նեղ է, որովհետեւ մենք պիտի մեր եսից հրաժարվենք, ոչ թե որ դի տառապենք կամ չարչարվենք։ Դերես այջան ակտուալա դից աշխարհից հարցնել։ Ասենք աղջիկի որ ականջող են, ականջները ծակում են, դա Ձևակերպումներ կամ մոտեցումներ հիմա գտնել պետք չի այդքան մանրանալ։ Քրիստոնեության մեջ շատ հստակ է, երբ որ կոկետությամբ է մարդը զբաղվում եւ դա անում է հատուկ այսպես գայթակու դիմացինին գայթակեցնելու նպատակով, իհարկե այդտեղ մեղքի դրսևորում կա, բայց եթե մարդը ուղղակի նույն բանա, որ ասես կինը մազերը ներկում է, մեղքա թե չէ, իհարկե ոչ։ Ասենք այդքան պետք չի այդպես մանրանալ, նորմալ է, երբ որ մարդը ինքը իրեն խնամում է, իր մասին հոգ է տանում, փորձում է ավելի բարետես, փորձում է ավելի ներկայանալի դուրս գալ հասարակության մեջ, դա նորմալ է եւ դա ինչի մենակ կանայք, ինչ տղամարդիկ չեն անում։ Այսինքն ամեն մեկի պարագային տարբեր կերպ է դարձ։ Ուրիշ բան է, որտեղ չափերը երբեմն անցնում են։ Բայց առհասարակ այդտեղ որևէ այսպես խոտելի բան չկա, բացարձակապես։ Մենք ունենք նաև էլեկտրոնային տարբերակով մեզ ուղղված հարցեր, եթե թույլ կտաք, այս երկու հարցին նաև պատասխանենք։ Հովհաննես Ավետարանչի հայտնության գրքում գրված երկրորդ գալստյան մասին ինչ կասեք։ Ես կարծում եմ նոր ամբողջ այսօրվա մեր հանդիպման ընթացքում ես հենց խոսում եմ այս նույն երկրորդ գալստյան մասին, որտեղ Հովհաննես Ավետարանչի հայտնության գրքում նկարագրվող երկրորդ գալուստը եւ Ավետարանի մյուս գրքերում նկարագրվող երկրորդ գալստյան պատկերները տարբեր չեն, դրանք նույն բաներն են։ Պարզապես Հովանու հայտնության մեջ երկրորդ գալստյան պատկերը շատ ավելի այսպես սիմվոլիկ, շատ ավելի այսպես այլաբանորեն է նկարագրված, որից նաև սնվում են շատ այսպես աղանդներ, ավելի այսպես վախեցնելով, ավելի այսպես սարսափելի պատկեր, բայց Հովանու Ավետարանչի հայտնության գրքի երկրորդ գալստյան պատկերը նույնն է, ինչ որ Ավետարանի մյուս գլուխներում կամ գրքերում նկարագրված երկրորդ գալստյան պատկերը։ Ինչպես ընտրել խոստովանահայր։ Գրեք, խոստովանահայր ընտրելու համար շատ կարևոր է, որ ընտրեք որևէ հոգևորականին, որին դուք կվստահեք, որի հետ կկարողանաք խոսել, որին կկարողանաք ձեր մեղքերը պատմել առանց այսպես դժվարությունների հանդիպելու, ու հասկանալի է անհատական խոստովանության պարագային գալ հոգևորականին ասել կոնկրետ ես այս մեղքերն եմ գործել, շատ բարդ է։ Օրինակ ասենք ես վերջերս մի կին եկավ եկեղեցի, խնդրում եմ անհատական խոստովանություն ինձանից ընդունեք, լավ ասացի սիրով եւ երբ որ գնացինք պիտի ինքը սկսի խոսել, տեսնեմ չի կարողանում խոսել։ Ասում եմ մի ստիպեք ձեզ, պետք չի պարտադրել։ Ինձ ասել են, որ պահքի մեջ մանավանդ պետք է անպայման ընտրես խոստովանահայր եւ գնաս խոստովանես քո մեղքերը, այլապես չեն ներվի։ Ասում եմ, նման բան չկա։ Այսինքն մարդիկ սխալ այսպես ինֆորմացիա են տալիս եւ սխալ ուղղորդում են անում։ Այստեղից այնտեղից լսում են ինչ որ բաներ, որ չէ անպայման պահքին պիտի գնաս անհատական խոստովանության։ Չէ, նման բան գոյություն չունի։ Մենք ունենք խոստովանության երկու տարբերակ, չէ, ընդհանրական եւ անհատական։
Ընդհանրականը հեշտ է այնքանով, որքանով դու ինքը չես ասում քահանային կոնկրետ ես այս մեղքերն եմ գործել։ Քահանան ինքն է ընթերցում մեղքերի ցուցակ, դու քո մտքում հետևում ես այդ մեղքերի ցուցակին եւ Աստծո առաջ խոստովանում քո մեղքերը։ Այս երկու դեպքում էլ երկու տարբերակն է։ Լիարժեք մեղքերին թողություն է տալիս։ Այստեղ կարևորը անկեղծությունն է։ Եվ այս կնոջը, երբ որ ես ասացի, չէ, դու պարտավորված չես, ինքը իհարկե շատ ուրախացավ, ավելի այսպես հանգստացավ, ասում է, բա ինձ ասել էին, որ եթե անհատական չանեմ, անպայման պարտադիր պետք է անհատական խոստացություն անեմ, որ իմ մեղքերը ներվեն, ասում եմ, չէ, ընդհանրականով լիարժեք ներվում են մեղքերը, եթե անկեղծորեն է այդ խոստովանությունը։ Անկախ նրանից դուք պատրաստ եք անհատական խոստովանություն անելու թե ոչ, լավ կլինի, որ ունենաք խոստովանահայր։ Այսինքն հոգևորական, որին կդիմեք, պարտադիր չի անպայման գնաք ձեր մեղքերը պատմեք, որևէ հարց կլինի, որևէ խնդիր կլինի, գնաք, զրուցեք, ձեր հարցերը տաք, սուրբ գրքի հետ կապված, հոգևոր կյանքի հետ կապված։ Այսինքն այստեղ խոստովանահայր ընտրելու, թե ինչպես ընտրել, ինչ-որ հատուկ այսպես մեխանիզմ չկա, որ հոգևորականին ցանկանում եք, գնում եք, դիմում եք, ասում եք, որ ուզում եք, որ դուք լինեք իմ խոստովանահայրը, ընդհանրապես այսքանը։ Տարբեր երկրներում չէ, կաթոլիկ եկեղեցում այդպես, որ այսպես փակ երկու խցեր են, որտեղ որ իրար այդ իրենց ավանդույթն է, այդ իրաց մշակույթն է։ Մեր եկեղեցու մշակույթը այն է, որ քահանան պետք է տեսնի խոստովանողի աչքերը։ Եթե քահանան չի տեսնում խոստովանողին, այդ խոստովանությունը անվավեր է համարվում։ Մեր եկեղեցու կանոնը այդպես է։ Որտեվ շատ կարևոր է այստեղ դիմացինին դու տեսնես զգաս, այս մարդը անկեղծ է, թե ոչ թե որ եկավ ձևական թվարկեց մեղքերը, դու էլ թողություն տվեցիր գնաց, կներվի թե չէ արդեն, չէ, այդ թողությունը որ դու տալիս ես, դու դրա համար էլ ես պատասխանատու, իբրև հոգևորական։ Դրա համար այդ եկեղեցու այդ սուտ ավանդույթի մշակույթի տարբերություն։ Տեր մեր Հիսուս Քրիստոսը բարգերա, որ ամեն ինչ գիտի, խոստովանության խորհուրդը որն է։ Այդ խոստովանության խորհուրդը այն միջոցն է, այո, Քրիստոս ամեն ինչ գիտի եւ նշի, որ մենք մեր մեղքերը, երբ որ Քրիստոսին պատմում ենք, ինչ-որ զարմացնում ենք Քրիստոսին կամ նոր բան ենք ասում։ Պարզապես դա մեզ է պետք։ Այսինքն խոստովանությամբ մենք մեր սիրտն ու հոգին ենք բացում Աստծո առաջ, թույլ տալով, որ Աստված մեր կյանքը վերափոխի։ Այդ մեզ է պետք, ոչ թե Աստծուն։ Եթե մարդը խոստովանում է, բայց հայրենի կրկնում չի կարողանում իրան ուղղի։ Դե ուրեմն պիտի աշխատի, որ ուղղի։ Պետք է ինքը իր վրա աշխատի, ինչ է նշանակում անդադ խոստովանության։ Իսկ դրա համար եմ ասում, եթե անկեղծ այդ զղջումը, պետք է աշխատի, որ ուղղի։ Աղոթենք։ Պահպանյաց մեզ Քրիստոս Աստված, ընթովանյավ, սուրբ եւ պատվական խաչի քո փրկյա, ազատյա, հերևելի եւ հաներևույթ թշնամվույն, արժանավորյա, գոհությամբ փառավորել Սայր եւ Զորթի եւ Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Աստված պահապան ձեզ։